Տավուշի մարզ աշխատանքային այցի շրջանակում Սերժ Սարգսյանը կողք համայնքում ներկայ է գտնվել Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի կողմից Հանրապետության մարզերում հիմնվող հերթական Թումո կողբ կենտրոնի հիմնարկեքի արարողությանը։ Այս կենտրոն կհաճախեն շուրջ 1000 ուսանողներ կողբից, նոյեմբերյանից, Բերդավանից և շրջակա այն նակավայրերից։ Սերժ Սարգսյանը այնուհետև այցելել է հարևանությամբ գտնվող կողբի հիմնական դպրոցում գործող Արմատ ինժեներական լաբորատորիա, ծանոթացել ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության և Յուքոմի նախաձեռնած Հայաստանի կրթական համակարգում ինժեներական լաբորատորիաների հիմնման ծրագրին։